5 տարի հետո Ադրբեջանին անցած Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքում կբնակեցվի 500,000 ադրբեջանցի, ապա կլինի ռեֆերենդումի նման մի բան եւ Ստեփանակերտը գեղեցիկ կերպով կանցնի Ադրբեջանի կազմ։ Ադրբեջանագետ Արմինե Ադիբեկյանը նշում է այն քյուր պատկերացումը, թե որոշ ժամանակ անց Արցախի մեզ մնացած հայաբնակ հատվածը կմիանա Հայաստանին, պարզապես չի կարող համապատասխանել իրականությանը։ Ալիևի պայմանը եղել է 7 շրջան եւ ինչ որ ժամանակ անց ամբողջ այն հատվածը Արցախից, որը Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ դեռ գտնվում է հայկական կողմի վերահսկողության տակ։ Եվ դա էլ ժամանակի հետ անցնելու է եւ ըստ իր Համալիևի այդ հատվածը ստանալու է մշակութային ինքնավարության կարգավիճակ Ադրբեջանի սահմաններում, այսինքն դա լինելու է Ադրբեջանի ինչ-որ մի մաս ռայոն, այսպես կոչված, Նագորնո-Ղարաբաղի ռայոն, Ադրբեջանցի ռեսպուբլիկի այսպես։ Այս տարածքում ըստ պլանի բնակեցվելու են շատ քիչ քանակությամբ հայեր, այն էլ ի ցույց աշխարհի։ Կարևոր պայմանն այն է, որ հայերով բնակեցվածների թիվը չլինի այնքան, որ հետագայում իզորու լինի որևէ վտանգ ներկայացնել Ալիևյան ռեժիմին ու Ադրբեջանի տարածքային անվտանգությանը։ Հիմա կարելով մի 5-10,000 հոգի լրիվ հերիք է այդ ծրագիրը իրականացնելու։ Իսկ մնացած տարածքները, որը Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ անցան Ադրբեջանի, այդտեղ բնակեցվել են մոտավորապես 1,000,000 ադրբեջանցի, դաժե եթե իրանք ֆիզիկապես 1,000,000 չլինեն, թղթով հաստատ լինելու են 1,000,000։ Ադրբեջանը սիրում է այդ գործիքը կիրառել, այսինքն թղթով մի թիվ է, իրականությունը լրիվ ուրիշ է, բայց քանի որ աշխարհում ամեն ինչը որոշում է թղթաբանությամբ, հետևաբար այդ թղթով լինելու են 1,000,000 ադրբեջանցի և 10,000 հայ։ Իսկ թե կլինեն արդյոք ադրբեջանցիներ, ովքեր ցանկություն կհայտնեն գալ ու բնակեցվել Արցախի հանձնված տարածքներում, Ադիբեկյանը մանրամասնում է. Ադրբեջանցիներին չեն հարցնում իրենք ինչ են ուզում կամ ինչ չեն ուզում, նրանց հրահանգվում է եւ այդ հրահանգը կատարվում է։ Այդ մարդկանց պարզապես կլցնեն ավտոբուսներ եւ կբերեն, կբեռնաթափեն այն տարածք, որտեղ որ նրանք այսուհետ պետք է ապրեն, որովհետեւ այդ մարդիկ առ այսօր չեն ստացել ոչ մի կարգավիճակ, բացի փախստականից, եւ դա հատուկ է արվել նրա համար, որ այդ մարդկանց մի գեղեցիկոր բերելու են ու բնակեցնեն այդ լացում բնակեցնեն այդ տարածքները։ Արդեն նախկին հայկական տարածքներում լինելու են ռազմական ճամբարներ։ Ադրբեջանի համար պատերազմը չի ավարտվել, նա ավելի մեծ ակնկալիքներ ունի։ Ճանապարհային քարտեզում նաեւ Սյունիքն է։ Սյունիքի ճաշակներ ունի, հետեւաբար նրան պետք է լինելու զինել եւ պատրաստել է Սյունիքին հետ հատվող հատվածները ռազմաբազաներով եւ զինված մարդկանցով։ Արմինե Ադիբեկյանը համաձայն չէ այն կարծիքներին, թե Արցախի ինքնորոշման իրավունքի հարցը մնացել է անորոշ։ Ադրբեջանը Արցախի հարցը լուծված ու փակված է համարում։ Իր համար շատ պարզ ասել, իր համար Ղարաբաղյան հարցը լուծված է։ Եթե ինչ-որ մեկի համար անորոշություն կա, ես կարող եմ այդ անորոշությունները շատ արագ որոշացնեմ։ Նիկոլ Փաշինյանը իր ստորագրությամբ Արցախը ամբողջովին հանձնեց Ադրբեջանին բնակչության հետ միասին։ Այս օրերին տուն վերադառնալու բազմաթիվ կոչեր են հնչում ուղված այն արցախցիներին, ովքեր բնակեցվել են Հայաստանում։ 60,000 դրամով մարդկանց փորձում են Արցախ վերադարձնել։ Հիմա Ստեփանակերտում 5-6,000 հայ կա, դժվար է լավելանան, ընդգծում է Ադիբեկյանը, սակայն այս իրավիճակում մեկ կարևոր հանգամանք էլ կա, որը հաշվի չառնել չի կարելի։ Հայաթափել Արցախը սխալ է, որովհետև պատմական առումով 100 տարի առաջ Արցախը հանձնեցին Ադրբեջանին ու մենք գրեթե 70 տարի սպասեցինք մեր շանսին, որ հետ վերադարձնենք այդ տարածքները, ուրիշ հարց որ եւս 20 տարի հետո դրանից դա վաճառորեն Արցախը վերադարձվեց Ադրբեջանին, դա ուրիշ հարց է։ Այսինքն պատմական շանսը պետք է որսալ եւ պատմական շանսը պետք է որսալ հենց տեղում ու Նախիջևանը հետ չստացեց, որպես Նախիջևանը հայաթափվեց լիովին, իսկ Արցախը ստացեց, որովհետև Արցախում ապրում էին հայերը։ Դրա համար վերադառնալը այդ տեսանկյունից ճիշտ է եւ անհրաժեշտ է։
Իսկ թե որքանով հայերը կկարողանան ապրել ադրբեջանցիների հետ մեկ տեղ հանուն նրա, որ 100 տարի անց մի գուցե տրվի ևս մեկ հնարավորություն ետ վերադարձնելու մեր հողերը, Ադիբեկյանը ևս մեկ անգամ անհրաժեշտ համարեց հիշեցնել ադրբեջանցիների պատմական անցյալն ու ներկան։ Ես, քանի որ շատ խորին ուսումնասիրել եմ ադրբեջանական հասարակությունը եւ այս սերունդները, որոնք դասերակել են տարիներ, տասնյակ տարիներ, զգստաբար պնդում եմ եւ շեշտում եմ, որ համատեղ կյանքը անհնարին է, առնվազն մի 3-4 սերունդ պետք է անցնի, որ այդ մարդիկ կարողանան գոնե ապրեն նենց, ոնց որ ապրել են ու ենթադրենք 60-ական, 70-ական թվականին, այն էլ հաշվի առնելով, որ 20-ական թվականների այդ ջարդը հայերը միշտ հիշել են ու երբեք չեն մոռացել, ու դա եղել հենց այն դրդապատճառը, որ երբ որ առաջին հնարավորությունը ընձեռվեց, հայերը Ադրբեջանից անջատվելու հարցը բարձրացրեցին։ Այսինքն բաներ կան, որոնք չեն մոռացվում, ու մենք պետք է միշտ հստակ հիշենք, որ Ադրբեջանում դասերակվել են մի շարք հայատյաց սերունդներ, այդ ոչ թե մարդիկ, ոչ թե զանգվածներ, ոչ թե ինչ-որ խմբեր, այլ սերունդներ, դա այսինքն տոտալ լիովին, ամբողջովին հայատյաց հասարակություն, այնտեղ չկա մարդ, ով որ գոնե նեյտրալ վերաբերվի հայերին։ Եվ դա պետք է ֆիքսել եւ հիշել դրա մասին։ Մենք երբեք չենք կարող ապրել ադրբեջանցիների հետ մի տարածքում, մեզ հաշտեցնելու փորձերն անհիմն են ու անտեղի։ Մենք գործ ունենք մի ազգի հետ, որը վայրագ է ու Արնախում։ Այսքանից հետո Հադրութի 500,000 ադրբեջանցին մի օր կքվյարկի, որ Արցախը մտնում է Ադրբեջանի կազմ։ Ստեփանակերտի անգամ 10,000 հայի ձայնը ոչինչ չի որոշելու։ Մի օր էլ Ստեփանակերտը գեղեցիկ կերպով կմտնի Ադրբեջանի կազմ, և մենք կթերթենք մեր պատմության վերջին էջը։ Մարիամ Փոքրիկյան, Հայկ Ուլունց, Արմյուս։